Բարև ժողովուրդ ջան։ Ունեք ես առաջին անգամ իմ ձայնով վիդեո եմ գցում YouTube։ Ես ինչքան ուզում էի իմ ձայնով, իմ նկարով վիդեո գցել, բայց չէր ստացվում։ Եւ այսպիսի որոշում եմ կայացրել, որ 1000 բաժանորդից նոր ես կսկսեմ իմ դեմքով վիդեոներ գցել։ Եւ ճիշտ եք նայել, ճիշտ եք հասկացել, որ ես արդեն իմ ալիքում հասել եմ 20 բաժանորդ։ Երեկ չառաջորն եմ իմ YouTube-յան էջը բացել ու շնորհակալ եմ այն մարդկանց, որ բաժանորդագրվել են իմ ալիքին, ինձ, ու ուզում եմ այսօր խաղեր, իմ երկու խաղերից խաղալ, Brawl Stars ու FIFA։ Ինչպես տեսնում եք, մենք կսկսենք FIFA Mobile-ից։ Տեսնենք, այստեղ մենք նվերներ ունենք, փոփոխություններ, թե ոչ։ Ես նենցա քիչ-քիչ եմ FIFA խաղում, որ տեսնենք իմ ակաունտը թույլ ա, չասեք թույլի բան, որովհետև ես իրականում լավ ուժեղ խաղում եմ։ Ահա իմ սաստավը, թիմը, ավելի ճիշտ։ Ահա։ Ինչպես տեսնում եք, ես այստեղ հանել եմ 114 Մեսի, 113 վրատար Բարսելոնայի, էլի, եւ ուզում եմ իմ թիմը թարմացնել այս քանի օրը, բայց չեմ կարողանում։ Եւ առավոտյան ես կփորձեմ թարմացնել, ինչու առավոտյան, որովհետեւ այս վիդեոն նկարում եմ գիշերը ժամը 12-ին, կարող եք տեսնել, 12-ին 6 ա պակաս այս պահին։ Ի դեպ Մեսին իմ ամենաուժեղ խաղացողն է, ինչպես տեսաք։ Եվ տեսնենք այսօր FIFA Mobile-ում կարող ենք մենք այստեղ բան առնել, թե ոչ։ Տեսնենք։ Ներողություն դանդաղ վիդեոներ նկարելու համար, որովհետև իմ հեռախոսը մի քիչ կախում ա։ Եվ ի դեպ սա լինելու է իմ առաջին երկար վիդեոն, ոչ թե շորցը։ Եվ ես ուզում եմ այս վիդեոյում շատ լավ բաներ անել, բայց ինչպես տեսնում եք, FIFA-ում չեմ կարող, որովհետև ես դեռ թույլ խաղացող եմ։ Ավելի ճիշտ, ուժեղ խաղացող եմ, բայց իմ թիմն ա թույլ։ Եվ ես կխնդրեմ բաժանորդագրվեք, ովքեր նայում են այս վիդեոն, բաժանորդագրված են, թող լայքերը դնեն։ Մենք այստեղ, ինչպես կտեսնեք, խաղացել եմ ես էսի ու հաղթել եմ 500 բարձրացնելու այդ փողերից։ Եվ մենք, ինչպես տեսնում եք, FIFA-ում անելու բան չունեինք, մտնենք Brawl Stars։ Ինչպես տեսաք, ես նույնիսկ Բեն խաղը ունեի, բայց ես ինչքան Բենին հարցեր էի տալիս YouTube-ի վիդեոյի համար, ինքը ինձ չէր պատասխանում, չէր լսում։ Դրա համար չուզեցա այս վիդեոյում կրկին փորձել, որովհետև ապարդյուն կլիներ։ Հիմա մենք մտնում ենք Brawl ու սկսենք խաղալ։ Հեսա։ Ինչպես տեսնում եք, ես Լեոնին եմ հավաքում։ Հեսա այս խաղը որ հաղթեմ կամ պարտվեմ, Straight from the Տեսնենք։ streets with zero defeats. Ես կփորձեմ մյուս արշավը ձեզ ցույց տալ։ First takedown. This puts a new spin on things. Double Like a shutdown without the takedown. circus. Team Let the carnival takedown. of carnage begin. Արդեն, որովհետև ուղեղների հետ է։ Spin, swing and circus bling. 4 takedowns left. Double takedown. Let the carnival of carnage begin. So, wanna play rough? Takedown. Այստեղ պարտվեցինք, ինչպես տեսնում եք։ Դե պարտվեցինք, շատ ուժեղների եմ խաղում։ Հեսա դուրս գամ և իմ մարդկանց ցույց տամ։ Հեսա։ Ինչպես տեսնում եք, ես 52 բայց ունեմ։ 81-ից։ Հասկացա։ Այս ինչ է եղել Brawl Stars-ի հետ։ Երկու մարդ պակասում է։ Ինչ-որ մի բան փոխվել է Brawl Stars-ում։ Չհասկացա։ Այս իմ Մորտիսը ո՞ւր է։ Լիքը մարդ պակասում է Brawl Stars-ում։ Մի խոսքով ես ունեի շատ լավ մարդիկ, բայց չհասկացա ինչ էր կատարվում այստեղ։ Որովհետև շատ կան, որ անհասկանալի է։ Մի խոսքով շատ մարդիկ անհետացել են Brawl Stars-ից։ Եթե մյուսների մոտ էլ է այսպես, թող մեկնաբանություններում գրեն։ Ես, եթե ճիշտ եմ հիշում, Brawl Stars-ում կար 90 քանի բայեց, ու 94, 94-ից 97 բայեց, ինչքան հիշում եմ, ես էլ ունեի 58 բայեց։ Անհետացել են բայեցները, ինչպես տեսնում ենք։ Հələ սպասեք, տեսնեմ իմ ընկերների ակաունտներում։ Փորձեմ։ Next time, try my excellent aiming Հեսա, elixir. Իրանց ակաունտներում բոլորը կան։ Ուրեմն իմ մոտից է, որովհետև իմ մոտ բագ է եղել։ Տեսնենք։ Unleashing ultimate power. Այո, այստեղ բոլոր մարդիկ կան, բայց ես իմ մոտ չկան։ Տարօրինակ է, բայց լավ։ Մի տեսնեմ ինչքան ժամանակ է այս վիդեոն նկարում եմ, մի րոպե։ Լավ, դե ժողովուրդ ջան, ասեմ բոլորին հաջողություն, եւս շնորհակալություն հայտնեմ այն մարդկանց, ովքեր բաժանորդագրվել են իմ եւ իմ ալիքին, ու շնորհակալություն հայտնեմ բոլորիդ, ովքեր նայում եք այս վիդեոն։ Ես տեսնեմ, ուզած մարդը այստեղ է, թե ոչ։ Time to drop some noise. Մեկ այսօր բոլորի մոտ այս սկինը բերում էր։ Ես Պոկոյից այս սկինն էլ եմ հանել։ Էժան սկին է, բայց Amped and ready. Let's jam. Ես вообще չունեի Պոկոյի վրա սկին։ Լավ, ժողովուրդ ջան, ասեմ բոլորիդ հաջողություն ու պառկեմ քնելու, ինչպես ձեր էկրաններին տեսնում եք, վերևը արդեն ժամը 12-ն է։ Հեսա, ցույց կտա։ Հեսա, ժամը 12:05 է։ Բոլորիդ հաջողություն, բարի գիշեր, ուրախ գիշեր, ցտեսություն։